իրականում մենք եւս ապշած ենք սա աննախադեպ հանցագործություն է։ Մենք ոտքի կկանգնացնենք բոլոր ուժային ստորաբաժանումները։ Մենք ամեն գնով պետք է գտնենք Հակունիսին։ Բրիտանիան մեզ չի ների իր քաղաքացու կորուստը։ Հենսել Բրուտելս, Արգենտինա հայտախտին գործակալ։ Շատ հաճելի է, Աննա։ Միանգամից անցնենք գործի։ Ինձ պետք են գործի բոլոր մանրամասները։ Բոլոր տվյալներն այստեղ են։ Եվ այսպես, մենք սփյուռքը հայեր ենք եկել ենք Ուրուգվայից։ Ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան դուք պատկերացնում եք։ Պետք է մտածել։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Օգնեք ինձ ներթափանցել հետանոցների շարքերը։ Մենք փնտրում ենք այս կնոջով կեղծելը Լուսահոգի Մայրանուշի անձնագիրը, եկել է այստեղ գարնի, այնուհետև ուղևորվել է Տաուշի անտառներ։ Հավատացեք, այս դժբախտ կինը ունի ձեր մենաստանի կարիքը ավելի շատ, քան որևէ մեկը։ Ինչ է այս դժբախտ կնոջ անունը։ Այսօր ես տեղավորվեցի մենաստանում, վաղը կսկսեմ իմ ներդաշույնակության որոնումները։ Ես ամեն ինչ կբացատրեմ։ Արդեն ուշ է ինչ որ բան բացատրեմ։ Իմա ասեք, իրականում ով եք ու ինչ եք ուզում։ Ես մեղու եմ։ Դու գիտեիդ չէ, ես էլ չգիտեի։ Մարտի 2-ից բոլոր կինոթատրոններում գործակալ 044 օպերացիա գարնի կատակերգություն, որը պետք է բացահայտել։ Համարեք, լրագրողին արդեն գտել ենք։Շուտ է չէ, էլի դպրոցից ուշանալու ենք։ Մամես, ինտերնետը չես մուծել։ Չէ, մինչև օրագրիդ չկարգավորես, չեմ էլ վճարելու։ Հա, բայց ես ինչ մեղավոր եմ, որ իմ դասատուները օրագրիս մեջ չեն նշանակում։ Պյութագորացի թեորեմը կասես։ Ինչ։ Լավ էլ լսեցիր, ինչ եմ ասում։ Իզուր ժամանակ ես ցկում, թեորեմն ասա։ Ինչի մենակ թեորեմը, եթե ուզում ես կարա ամբողջ կենսագրականը պատմի։ Չէ, տիկ։ Մեծ հաճույքով։ Ուղղակի մամաս ինձ ասել է, որ հաց ուտելուց չի կարելի խոսել։ Այսօր մի ուրիշ անգամ։ Լավ։
Ես ուշանում եմ, գնացի։ Ուհ, կտրի էլի։ Դուք էլ չուշանաք։ Օրագրից մեծ չեն նշանակում։ Պիտի տաս, որ նշանակեն։ Թե գիտես չեմ տեսա ոնց է ընկեր Սիմոնյանին գել հետևիցիդ, որ օրագիրը տաս։ Կարող ա միամիտ մամայի հետ էլ անկեղծանաս։ Այդ արդեն քեզնից է կախված։ Անուշ, 10 հատ ապաչին շատ ա։ Այդքանով մեր Արմենի քույրը իր մամային չէր ասել, որ Արմենը 10-ից փախել ա։ Իսկ քո ասելունը հազիվ 5 հատ ապաչիի ա ձգում։ Լավ, 5 հատ ապաչի։ Մեկ է երեկորդ ու ես պայսա կստանալ դպրոց։ Այդ ինչի երբ ես չեմ տարել որ։ Միշտ էլ տարել ես, բայց սա երեսով ես տվել, իսկ ես անգամ մեջ ես կարել։ Լուսուս, լսի, ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, մի անգամ է ձերդ լծեցի, քեզ վառելու եմ ու տապքամու, որ անգամ հետքը չգտնեք։ Սլալու աչիկն էլ ինքն իրան ա խոսում։ Դե դու թերի հեսա զանգը կտա։ Բաթու։ Անուշ։ Բանեք ուզում ասեք։ Ես առանցքից ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Մաման քանի անգամ ասել է, ին ճանապարհ կեսից մենակ չթողնես։ Ես դեռ փոքր եմ, հազար մի փորձան կա։ Բա որ մեքենայի տակ գնամ։ Անուշիկ, ինչի՞ ես ներվելես ուտում։ Դպրոցում ո՞նց կարաս դու մեքենայի տակ ընկնես։ Չիմանամ։ Փորձանքը որ գալիս է, գալիս է։ Լավ, 10 հատ ապաչի։ Բարե, ո՞նց ես։ Լավ, դու։ Լավ, Հասմիկ ջան, մոր քրենք ո՞նց են։ Հասմիկ ջան, Հասմիկ ջան, փչացեց իրեն մոր քրենք ո՞նց են։ Շատ խնդալու էր։ Ուղղակի այն բոմբի վրա այնքան խնդացի, որ սրա համար էլ ուշ չմնաց։ Հա ի՞նչ, բոմբը խնդալու չէր։ Խնդալու կլիներ, եթե դասի ժամանակ պայթացնեիք։ Հա, բաչե, հետո էլ Գրիշկյանը տանը իր կաբինետ գլխների սելին քարյակները կարդար, չէ՞։ Տեղիցը մեր վրա կատակածը։ Միչև հիմա մտածում եմ դպրոցի դիմացի ծառերը մենք ենք չորացրել։ Բայց իսկականից այդ ծառերը մի քանի օրում ո՞նց են չորացան։ Դեմ բնապահպանները որակել են շուկուրային օրել, ասում են ծառերը ժավելով են ջրել։ Դեղեր, դուք ո՞նց որ թե ժավելով մեր թեման եք ջրում։ Եթե Գրիշկյանից այդքան վախենում եք, կարա տենց էլ ասեմ։ Ո՞վ է վախենում։ Ուզում ես գնամ մի հատ բոմբել Գրիշկյանի կաբինետի դիմաց պայթացնեմ։ Ես կասեի անգամ կաբինետի մեջ, կամ էլ ականջի տակ։ Լավ, կաբինետի մեջ։ Լավ, եթե այդքան անվախ տղերք եք, հենց հիմա իմ հետ մի հատ տեղ կգաք։ Գնացինք։ Բա դասը, դասից ուզում ես փախնենք։ Տղերք, զգում եք ես ինչ հոտ ա։ Ոնց որ վախի հոտ լինի։ Գնացինք, հարց չկա էլի գնանք, բայց գոնե չիմանանք ուր ենք գնում։ Շնորհակալություն, հարցի համար շատ տեղին հարցեր, իսկ ձեր հարցին կպատասխանի Տիգրանը։ Տիգրան։ Հիշում եք մեր շենքում վարձով ապրող ուսանողին։ Հայն որ կորել էր ու մեզ թվում էր, որ վաճիկներ գողացել։ Մեզ չէր թվում, իրան հաստատ լալ վաճիկն է գողացել։ Այսօր դպրոց գալուց ես տեսա, թե ոնց է վաճիկը ինչ-որ մեկին ասում, որ կվարի ու հետքերը կկորցնի։ Բայց չեմ հասկանում, եթե լալ ա, ոնց ա խոսում։ Լալ չի, ուղղակի որ ոչ մեկի հետ չի խոսում, իրան լալ են ասում։ Մենակ չասես, որ ուզում ես գնանք եպ տակում փրկենք։ Բայց ավելի ճիշտ չի լինի ոստիկանություն զանգենք։ Մեկը հիմա էլ է զանգել, մանգելը թեմա չի։ Քանի չենք համոզվել, որ այդ ուսանողը Վաճիկի մոտ է, չեն կարա զանգենք։ Թե չէ հիմա էլ սուտ տեղեկության համար կպատժվենք։ Նենց որ գնացինք։ Տղեր, կարող ա ամեն դեպքում վախենում եք։ Ո՞վ ա վախենում, մենք, ընգի առաջ։ Այսօր եւս երկու ծնող իրենց երեխաներին տեղափոխեցին մեր դպրոցից։ Կտեղափոխեն, բայց ի՞նչ կանեն։ Որովհետեւ մեր դպրոցի վարկանիշը մեր աշխատավարձից ցածր է։ Ծով էին միշտ նանապ ու խոր, լիքն ակումբով հազարավոր։ Հասկանում ես, ի՞նչ եմ ուզում ասել։ Հասկանում եմ, բայց եթե այսպես շարունակվի, մեր դպրոցը շուտով կփակեն։ Պարոն Ոսմասվար, դուք խտացնում եք գույները։ Երևի 5-րդ դպրոցի տնօրենն էլ ձեզպես մտածում։ Դրա համար էլ իմանք տաքսի ա վարում, իսկ դպրոցի փոխարեններ սուպերմարկետ են կառուցել։ Իսկ ես կարծում եմ, որ մեր ուսուցիչները այնքան խոհեմ կգտնվեն, որ կարքի կհրավիրեն իրենց աշակերտներին եւ վերջ կդնեն մեր գահավիժող վարկանիշին։ Իսկ ես կարծում եմ, որ նախ եւ առաջ ուսուցիչներին է պետք կարքի հրավիրել։ Խնդրում եմ, եկեք այս անգամ ինձ այդ ուսուցչանոց եկեք։ Այսա, հոպ, հոպ, զգում ես, ուժի կենտրոնը բազուկ օսկրի միջոցով տեղափոխում ենք դեպի Տրիակ։ Նավ ճաճան, ինչ նավակ ես տեսա, ստեղ ես ամ Վարդանյանը ձեռը սողի գնանք միան սուրջ խմենք։
Ձեզով։ Նայ, մի հատ էս պահկա։ Ուրեմն սենց հետ էս գնում դանդաղ։ Սենց բռնում էս ձեռից ու մեկ Հացիր, ես տեսական մասը սուտ այ աղպեր, պրակցիկա է պետ սովորել, նայ, հոպ, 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 հետարի, հետարի, նայ, ես էր կում ատով բրնում ես կոքորդից ու հոպ, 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 դե ծպտուն անի, չես կարում չէ, չես կարում չէ, զգում եք այսենց ա պետք անել, այսենց. Հիմա հաստատ տունը չի, չէ, չէ, ասեցինք էլի ամենօրե ժամին ինչ-որ տեղ ա գնում. Բայց ասում եմ կարող է արդեն այդ ուսանողին վաճիկը սպանելա։ Երեմ, արդեն դու ես սպանում, արագացրա։ Բայց ասում եմ կարող է։ Չէ։ Լավ, գնալու ժամը գիտենք, իսկ գիտես երբ է հետ գալիս։ Համաձայն եմ, կարևոր տեղեկություն է, բայց չէ։ Շատ անվախ տղեր դուրս եկաք։ Չեք կարում մի քիչ նորմալ բռնեք։ Ես քո դեմքը չեմ մոռանա, գող ավազակ։ Երանի մինչև իմ ներս մտնելը փակ էի։ Տիգրան, այս անգամ ինչ ես արել։ Ես մինչև ներս չեմ մտնում, չեմ իմանում ինչ եմ արել։ Եթե այսպես շարունակվի եւ մեկ անգամ եւս փախչես դասերից, ես ստիպված կլինեմ մայրիկի թերավիրել դպրոց եւ հայտնել նրան քո հեռացվելու լուրը։ Տիկին Քրիշկյան կներեք, էլ չի կրկնվի։ Ներել։ Ներելն ի՞նչ է որ։ Հույզերի դու ինձ, ես ներելն եմ, բայց երբ ներումդ շահագործվում է, ամեն բարի բան իսկույն կորչում է։ Հուսով եմ իրար հասկացանք։ Ազատ ես։ Հո, այսօր է բարաճել պատվել մեզ իր ներկայությամբ։ Մեծ արգո պարոն Տիգրան, ինչպիսի շտապողականություն։ Չէր կարող մի երեք րոպե էլ ուշանար, զանգը կհնչեր, նոր կգայիր։ Կներեք, տնօրենի մոտ էի, դրա համար ուշացա։ Ու այդ ինչ էիր արել, որ տնօրենը դիմել այդպիսի ծայրահեղ քայլերի։ Սրա հեղինակը ոչ թե տնօրենն է, այլ Դոն Կիխոտը։ Ինչպիսի հարված դասականից։ Ուզում ես ասել, դու ծանոթ ես այդ գրքին։ Հա, ու շատ մոտիկից։ Շատ լավ, ուրեմն վաղը հենց առաջին ժամին մեզ բոլորիս կներկայացնես թափառական ասպետ Դոն Կիխոտի արկածները։ Բայց ես… Բարև։ Ասում եմ բարև։ Բարև, երկե բարև։ Հետաքրքիր զուգադիպություն էր, ես էլ եմ Դոն Կիխոտը կարդում ու երևի թե երկու օրից կվերջացնեմ։ Շատ լավա։ Իսկ որն է քո ամենասիրած արկածը։ Դե այն բանը, ոնց որ այն վերջին արկածներից էր, երևի դեռ չես կարդացել, չասեմ չփչացնեմ, կարդա վերջացրու կասեմ։ Իսկ կարող է քեզ այսօր տուն ճանապարհեմ։ Այսօր չէ, բայց այ վաղը, երբ հավուր պաշաճի կներկայացնես թափառական ասպետի արկածները, չի բացառվում։ Տիկ, այդ գրադարանը իր մտնում, ես կարող է պարզվի կարդում մարդում ես։ Լավ չեք, ի՞նչ եք խոսում, ես ուր, կարդալ նուր, ասացի տենամ Անուշը ստեղա, թե տունը գնացել։ Հա, լավ պրծանք։ Անուշը վաղուց տունը գնացել, հենց որ մենք կարանք հանգիստ գնանք։ Ուր։ Ուր, ուր, մեր կտուր։
PlayStation խաղալու։ Տղերք, ես մի տեսակ հավես չունեմ, այսօր առանց ինձ գնացեք։ Դե այդքան ինձ էլ կրեն, ես էլ հավես չեմ ունենա։ Բայց լավ, մի վախեց, ես անգամ քիչ թուրք խաղամ։ Տատիկիս թոշակով եմ երթվում։ Այդ խոսալուտ համար նենց պիտի կրեն, որ դառնաս կրեն։ Ընկեք առաջ։ Աչքիս ընկեր Մուրադյանը այս անգամ էլ ակրոշկա խմելու է հրավիրել։ Մուրադյանը կապ չունի, 8-րդներն են։ Թելադրություն են գրել ու պատկերացնում եք, ոչ մեկ բավարար չի ստացել։ Չգիտեմ ինչ ամանալու դրանց հետ։ Նորմալ է։ Ոնց կարելի է բավարար ստանալ մի լեզվից, որտեղ խմորեղենը թարգմանաբար նշանակում է քեյք, միստարցիա։ Իսկ եթե ավելի լուրջ, այս արդյունքները չի կարելի ամփոփել։ Առանց դա մեր դպրոցի վրա սեվան բերեն կուտակվել։ Ու ինչ եք առաջարկում։ Ես ես տետրերը կդնեմ իմ դարակում։ Երբ որ երեկոյան բոլորը դպրոցից գնան տուն, դուք կապույտ գրիչով ուղումներ կանեք, ապա նոր կգնահատեք։ Կներեք, բայց ոչ։ Թող ամեն մեկը ստանա այն, ինչի արժանի է։ Եթե մի ամբողջ դասարան անբավարար ստանա, դա առաջին հերթին ձեր ու դպրոցի վրա կանդրադառնա, ապա նոր միայն աշակերտների։ Նայե։ Ոնց ասեմ, որ չեմ կարողանում վերջել։ Լավ, ընկեր Դավթյան, համոզեցիր։ Այսօր հետդ կսրճեմ, բայց նայի, մյուս անգամ չհամոզես։ Ընկեր Մուրադյան, ինչքան էլ ասածս ձեր արտակինի հետ չի բռնում, ամեն դեպքում ինչ տափակն եք։ Ընդհանրապես, լավ կանեք ինձ սուրճի հրավիրելու փոխարեն ձեր դասարանին կարգի հրավիրեք։ Երեք ձեր սիրելի Տիգրանը էլի դասից փախել էր։ Մուրադյան, ես արդեն քեզ նախազգուշացրել եի, չէ՞։ Նենց որ դու այս անգամ հաստատ նկատողություն ես ստանում։ Ուրեմն տենց, հա՞։ Լավ, ընկեր Դավթյան, նայի չփոշմամ ես։ PlayStation, հա PlayStation։ Հիմա ո՞նց եմ հասցնելու ես այդ գիրքը գտնեմ։ Էլ չեմ ասում, կարդամ։ Դրամաբանական կլինի, որ դու պատասխանես այդ հարցին։ Մանավանդ որ դու անգամ աշխատանքային ժամերն ես հաճախակի բացակայում։ Ճիշտ ասած, հարցակուրդներից առաջ գրավոր էի տվել, ու չէի ասել ստուգել։ Եթե վաղնել չլրացնեմ, օնլայն մատյանս կկարմերի։ Ասացի այսօր ավարտեմ, որ այդ երեխեք հարցակուրդ անորոշ չգնան, էլի։ Լավ չի։ Հեչ լավ չի, Մուրադյան։ Դրսում, այսինքն բանը, զբոսնում էի։ Ես տեսքով։ Հա ես, ուղակի բան էր, անձրև էր գալիս։ Բայց ոնց որ այդքան է լավ չի պաշտպանել, հենա, դուխիցում կաճում։ Մամ։ Հաճա։ Գատապաչի։ Իմ համար թե կսարքես։ 173 էչ։ Այսքանը ո՞նց եմ կարդալու։ Լամանչի մի գյուղում, որի անունը չեմ ուզում հիշատակած լինել, շատ ժամանակ չի անցել, ինչ ապրում էր մի հիդալգո։ Ինչ։ Ինչ հիդալգո։ Հիդալգոն ի՞նչը։ Նա այն հիդալգոներից էր, որ հա, բայց հիդալգոն ի՞նչը։ Կամ ես այսքանը ո՞նց եմ կարդալու։ Ես լրիվ հիմարություն ա զզվում եմ գրքերից էլ կարդալուց էլ։ Ահ Անուշիկ,
Ո՞վ կա ստեղ։ Ոչ մի բան, մամ, ուղակի գիրք եմ կարդում։ Դե հերվից եմ կարդում, որ աչքերս չփչանան։ Ուրեմն համել ցածրաձայն կարդա, որ մեր ականջները չփչանան։ Էլ ձայն չլսեմ։ Մոտ չգաս քարացիր տեղումը։ Նա ինչ ես տեսնում։ Ասա, որ կողնեմ, որ ասեմ ինչ եմ տեսնում։ Ձի եմ տեսնում, ձին մուրազա։ Ինչ ես խոսում, գժվեցիր։ Հելը հարց է ավա գժվել, գիրկը ծույս ես, էլ ծաս մեզ ինչ եմ տեսնում։ Պարս չի, գիրկ եմ տեսնում։ Անուշ, ես ուրիշ պահամիատ ուշադիր նայի։ Տեսար, չէ։ Ինչ ու տեսա։ Դե բանը, որ ոչ մի տարօրինակ բան չտեսար։ Միակ տարօրինակ բանը, որ տեսնում եմ, այդ դու ես։ Ամշիկ, ախպերդ մի տեսակ էր, քեզ չասեց ինչ ա եղել։ Երկար տարիներ չկարդալուց հետո նորից գրքի է հանդիպել, ինքս շատ է հուզվել, կանցնի։ Նախ ներկայանամ, թափառական ասպետ Դոն Կիխոտ Լամանչեցի։ Իսկ հիմա ինձ ասա, տեսնեմ, ով ես դու, ինչ ասպետ ես դու։ Ուրց ես ինակիր ես իմ հավատարիմ Սանչոյի նման։ Իսկ եթե չարագործ ես, թուրը թանիր և մենամարդիր ինձ հետ։ Ներկացի շուտ արա։ Ես էլ ծնդեցի։ Ասպետ ծնդեցի։ Ով ես դու և ինչ ես ուզում ինձնից։ Նախ իմ անունը Տիգրան ա, ու հետո դու ո՞նց ես իմ հետ խոսում։ Տիգրան ծնդեցի։ Եթե խոսելուց ձևը քեզ դուր չի գալիս, ուրեմն մենամարդ։ Չէ, ես նկատի ունեմ, որ դու չպիտի կարողանաս խոսել։ Վախեցար, նենք է այն ասպետ, ով վախերում է մենամարդիս։ Դե, արի ասեմ է։ Մի վարկյան, սեզ չի կարող լինել։ Ես հաստատ երազա։ Ամբողջ կյանքն է երազ, ապսոս, որ ցավերն ու արհավիրքներն այլ բան են հուշում։ Ճիշտ է, ցավերը, եթե ցավ չկա, ուրեմն երազա, հիմա կստուգ եմ։ Բերան ընդ պարկ։ Հիմա լսիր ինչ եմ ասում, կամ հենց հիմա բացատրի ինչ աստեղ կատարվում, կամ ես քեզ չգիտեմ ինչ կամ։ Սպառնալ թափառական ասպետին, դա նույնն է, ինչ սառույցով փակել արևի ճանապարհը։ Իսկ այստեղ ինչ է կատարվում, դա դու պետք է ինձ բացատրես։ Որտեղ է վաճականը, ավելի ճիշտ, որտեղ եմ ես։ Դու մեր տանն ես, քեզ ավելի ճիշտ ես գիրքը Վաճիկ պապին ինձ տվել, որ կարդամ։ Ինչպես թե, վաճականը ինձ տվել է քեզ։ Այդ քեզ դավաճանություն, հա գուցե մենք հաճախ տարաձայնություններ ենք ունենում, գուցե հաճախ վիճում ենք, չնայած այդ մեկը առանց գուցեի, գուցե ես երեկ մի քիչ չափն անցա, բայց ամեն դեպքում վաճականի դավաճանությունը պետք է պատժվի ասպետական օրենքի ամբողջ խստությամբ։ Իսկ հիմա տարիս վաճականի մոտ և ես նրա դեմքին կասեմ այն, ինչ մտածում եմ։ Փաստորեն Վաճիկը ոչ մի ուսանողի էլ չի գողացել ու երեկ քեզ էր սպառնում, որ գվարի ու մոխիրդ կտա քամուն։ Պարզ է, լավ, ես քեզ կտանեմ Վաճիկի մոտ, բայց մենակ նրանից հետո, երբ կպատմես քո բոլոր արկածների մասին։ Դու ինձ
պայմաններս թելադրում։ Ես ավելի շուտ ձիուպես կխնջամ, քան քո պահանջները կկատարեմ։ Ես մի սովորական Իդալգո եմ։ Իսկ Իդալգոն ի՞նչ է։ Միջնադարյան Իսպանիայում Իդալգո անվանում էին մանր և միջին ազնվականության ներկայացուցիչներին։ Սակայն ավելի ուշ այդ անվանումը ցույց էր տալիս մարդու պատկանելիությունը ասպետական դասին։ Ես այդպիսի մի Իդալգո էի, ապրում էի Լամանչի գյուղերից մեկում։ Շատ էի սիրում կարդալ ասպետական վեպեր, և այդ ասպետական վեպերից ոգեշնչված պայքարեց Դոն Կիխոտը մարդկային բնավորության ամենաարատավոր դրսևորումների, ագահության, հյուտապաշտության, բայց քանի որ նրա դժնամիները աչքի համար տեսանելի չէին, մարդիկ այդպես էլ չհասկացան Դոն Կիխոտին ու կարծում էին, թե նա խելագար է։ Այնպես ներկայացրեցիր, այս գիրքը ինչպես կարող էր ներկայացնել հենց ինքը, Դոն Կիխոտը։ Նման խորը վերլուծություն չէի սպասում։ Կարող ես երազանքը պահել։ Դու այսօր ստանում ես քո կյանքի առաջին տասը։ Իսկ ինչ գրքեր ես ավելի շատ նախընտրում։ Դե, ավելի շատ հաստ գրքեր։ Լավ կատակեր։ Ինչ լավ է հասկացար, որ կատակեր։ Իսկ եթե ավելի լուրջ, ինչ գրքեր ես ավելի շատ սիրում։ Արկածային գրականություն, վեպեր, պատմական։ Դե, բոլորն էլ սիրում եմ, բայց ավելի շատ պատմական։ Վստահ եմ, որ Գևորգ Մարզպետունին կարդացել ես։ Կարդացել ես։ Անգիր գիտեմ։ Ինձ ահավոր տպավորել են Մարզպետունու վերջին խոսքերը, երբ թագավորին ասում է ամփոփիր ինձ։ Ասում է թագավորին ամփոփիր ինձ։ Միջնաբերդի առաջ ժայռերի բարձրության վրա։ Այո, հենց ժայռերի բարձրության վրա, ոչ թե ստորոտում։ Որտեղից կկարողանամ հսկել Աշոտ Բրնավորի շիլմին, որպեսի նա։ Որպեսի նա։ Հա, որպեսի նա հանգչի խաղաղությամբ։ Որպեսի նա յուր շուրջն ամփոփած սրբերին չդավաճաներ։ Հա, ճիշտ է, ուղղակի շուտվանից եմ կարդացել, մանրամասներն այդքան էլ լավ չեմ հիշում։ Համել մենակ գրքերից խոսեցինք, բարի մի քիչ կինոներից խոսենք։ Օրինակ, կգաս ինձ հետ կինո նայելու։ Այո, բայց մի պայմանով, երբ իրոք կկարդաս Գևորգ Մարզպետունին։ Չէ, ես իրոք կարդացել եմ, ուղղակի մի քիչ մոռացել եմ։ Շատ լավ, ուրեմն կհիշես, թե ապրիլի քանիսին Բեշիրը գրավեց Բիրականի Բերդը ու հենց այդ ամսա թվով կինոյի տոմս կգնես։ Մի վարքյան հեսա կասեմ։ Շնորհակալ եմ, ինչ վաղ։ Բեռնակիր ախպեր, որ խնդրենք մեր պայուսյակներն էլ տուն չես հասցնի։ Տղերք, ինչ կա ես կողմերում։ Դու թեման մի փոխի է, բոլորն էլ գիտեն, որ դու մեր ընկերն ես, հիմա նենց ես ուզում անեց, որ խայտառակվենք։ Վարդան, ինչ ես խոսում, ինչ կա խայտառակվելու։ Ճիշտ ես ասում, ինչ կա խայտառակվելու, բեռնակիրն էլ աշկատանք։ Արդեն չափերդ անցնում ես, դե զգուշացնում եմ։ Դու ես չափերդ անցնում, մենք գիտենք կարքին տղա ես, ենել նենց մուսի-բուսի դուրս եկար։ Լրիվ մորքուր էլի։ Լավ է, չանես։ Տղեք, ինչը լավ, դու լգիր քնայի։ Չէ, ես որ սկսել է գիր կարդալ, վաղը մյուս օր դաս էլ կանի։ Լրիվ գծերից ընկել է։ Լրիվ շուշիկ տատի էլի։ Հաղթում է նա, ով համբեր էլ գիտի։ Ուժերդ խնայիր այն կռիվների համար, որոնք նպատակ կունենան։ Հենց մի օր այդ կարդացածդ պետ գա, կասես մենք էլ կարդանք։ Ազիզյան, սա ինչ է։ Ընկեր Գրիշկյան, եթե ընկեր Դավթյանը առանց ուղղելու գնահատեր, ես կարծում եմ, որ երեխաները անբավարար էին ստանալու, ինչը մեր դպրոցի համար կարող էր և կործանարար լիներ։ Դրա համար ես խնդրեցի Դավթյանին, որպեսզի նա հնարավորինս ուղի, ապանոր գնահատի։ Թե ինչ է կարելի և ինչի համար, ես հասկանում եմ, բայց չեմ հասկանում, թե ինչպես են այդ նկարները հայտնվել համացանցում։ Տիկին Գրիշկյան, այդ ամենի մասին մենակ ես ու պարոն Ազիզյանն ենք իմացել։ Ու ես չեմ կարծում, որ դուք մտածում եք, որ դա ես եմ արել։ Ոչ դու, ոչ էլ Ազիզյանը, որովհետև այս նյութից հետո երկուսդ էլ խիստ նկատողություն եք ստանում։ Իսկ ով կուզենար, որպեսզի մենք նկատողություն ստանանք։ Մենք չգիտեմ, բայց թե ով կուզենար, որ ես նկատողություն ստանայի, ոնց որ թե հասկանում եմ։ Լավ, Կալաբոկ տղա, դու տեսես քեզ ոնց եմ ճզմելու։ Ա
Կալաբոկը ի՞նչ կապ ունես ամենի հետ, Կալաբոկը հեքիաթի հերոս չի։ Կալաբոկ նկատի ուներ Մուրադյանին։ Ինչպես թե Մուրադյանը։ Դու կարծում ես, որ Մուրադյանն է ամեն ինչ անում, որ մեր դպրոցը փակվի։ Չգիտեմ, ամեն դեպքում ինքը 3 երեկոյան դպրոցում էր։ Բայց ի՞նչ կա։ Ուրեմն հաստատ այդ սրիկան է։ Ես հենց հիմա նրան կկանչեմ այստեղ ու կասեմ նրան այն ինչ մտածում է։ Տիկին Գրիշկյան, մենք դեռ բավարար ապացույցներ չունենք։ Մենք ձևացնենք իբր ոչ մի բան չգիտենք ու երբ որ մենք արդեն բավարար ապացույցներ կունենանք, այն ժամանակ էլ կբռնենք կոկորտից։ Իսի անդգնություն։ Իսպես ես դու համարձակվում ինձ նման ազնվական ասպետին այս ու անկոմ շպրտել։ Բա որ գլուխս ջարդ էի։ Կներես, մոռացել էի։ Դու միայն դա չէ, որ մոռացել ես։ Դու նաև մոռացել ես, որ ինձ խոստացել էիր, որ կտանես վաճագանի մոտ։ Այնպես որ հենց հիմա վեր կաց ինձ տալու նրա մոտ։ Դոն ջան, կտանեմ, բայց մի քիչ էլ համբերի էլի։ Հիմա ես շատ ավելի կարևոր գործ ունեմ։ Հիմա էլ պիտի մտածեմ, թե Գևորգ Մարզպետունի որտեղից գտնեմ։ Գևորգին ես փնտրում։ Մարզպետունի Գևորգի։ Դու իրան որտեղից ես ճանաչում։ Իմ վերևի հարևանն էր։ Սասունցի Դավթի հետ նույն շարքում էր ապրում։ Բայց այդպես էլ կարգին չհասցրեցինք ծանոթանալ։ Անընդհատ շուտ գնում էր, գալիս էր, մարդկանց հետ փորձում համախմբել։ Իսկ բյուրականի գրավելու մասին խոսակցություն լսել ես։ Չէ, հա, Ձենով Օհանը կթողներ մի բան լսեիր։ Փաստորեն Օհանին էլ ես ճանաչում։ Իրանով չի ճանաչում։ Այնպես էր գոռում ամբողջ տնով մեկ ձայնը տարածվում էր։ Ու ինձ թվում է, որ ծռան վերգուն իր գորգորոսներից է այդքան վախկոտ դարձել։ Իսկ հիմա ինձ վերադարձրու Վաչիկին ու վերցրու Մարզպետունան։ Հիմա չի ստացվի, թող մուտքն ընկնի նոր։ Դիրան ցնդեցի, ինչ կապ ունի երկնքի լուսավորությունը ինձ վերադարձի հետ։ Դոն, ես իրականում քեզ գողացել եմ Վաչիկից։ Ու չեմ կարա հենց այնպես վերադարձնեմ, պիտի մուտքն ընկնի, որ թակուն տանեմ։ Ինչպես է գողացել ես։ Հապիկարի մեկը։ Ես գիտեի, որ Վաչիկը հենց այնպես ինձ քեզ չեր տա։ Ես էլ մտածում էի նա ինձ դավաճանել է։ Դու դեռ պատասխան ես տալու։ Պատասխան ես տալու։ Յո, այ քեզ սրաշ։ Ում մտքով կանցրել, որ մեր հանդերձանում պինգվին կտեսնենք, այն էլ սիրարված պինգվին։ Պինգվինույնն էլ արդեն դալիճում է, նոր տեսա։ Անի մասին դες չխոսաս։ Լավ, լավ, վերջ, կատակեր։ Ընդհանրապես վերջացրեք այս միսուտոցին։ Ընկերներ են, չէ՞, բանա եղավ անցա։ Հասկացա։ Էս հանդերձանը դու բոքսիրի։ Դու անցեք դալիճ։ Իս դու արագացրու փոխվի ու անցի դալիճ։ Հայտակա։ Էս ի՞նչ բռնվածք էր։ Բռնելուց այս էս պետքա բռնես։ Հոպ! Հասկացա՞։ Հոպ! Հոպ! Փաստերը տարբերակ ունի, ունի, չունի, չէ՞։ Հասկացա՞։ Հիմա արագացու, փոխվի ու հայտա դահլիճ։ Բայց այնս դժվար կլինի փոխվելը։ Ճիշտ է։ Արագացու։ Ուրեմն բզել, բրթել, քաշել, խփել չկա, հասկացա՞ք։ Սկսում են։ Ոչի բան, պարզապես անհաջող փոխանցում։ Սավարթանն է։ Նա բանկից SMS է ստացել, որ իր քարտով կատարվել են գործարքներ, որոնց մասին տեղյակ չէ։ Վարդանն անմիջապես զանգում է բանկ և կարգադրում արգելափակել քարտը։ Նա գնում է բանկ և ներկայացնում կորցրած գումարի հատուցման դիմում։ Օրեր անց ստանում է բանկի պատասխանը, որի հետ նա համաձայն չէ։
Սա Արամն է։ Նա եղբոր վարկի համար գրավադրել է իր բնակարանը։ Արամը վարկային կազմակերպությունից ծանոցում է ստացել, որ իր գույքը վաճառվել է վարկը չմարելու հետևանքով։ Արամը համաձայն չէ կազմակերպության դիրքորոշման հետ։ Սա Թամարան է։ Նա միկրոձեռնարկատեր է և կազմակերպության մեքենայով հայտնվել է ավտովթարի մեջ։ Օրեր անց նա ստանում է ապահովագրական ընկերության որոշումը, որի հետ համաձայն չէ։ Կհարցնեք, թե ինչու են նրանք հանգիստ, որովհետև նրանք գիտեն ֆինանսական համակարգի հաշտարարի մասին և վստահ են, որ նրանց խնդիրը կստանա արդարացի լուծում։ Ֆինանսական հաշտարարը զբաղվում է բանկերի, վարկային կազմակերպությունների, ապահովագրական ընկերությունների և Հայաստանի Հանրապետությունում կենտրոնական բանկի կողմից լիցենզավորված այլ ֆինանսական կազմակերպությունների հետ առաջացած խնդիրների լուծմամբ։ Չկա պարտություն, քանի դեռ մարդ իրեն պարտված չի ճանաչել։ Չեմ հիշում ով ասել, բայց ասա, որ լավ ասել։ Իսկ ես կավելացնեմ, քո բախտը բերել է, քանի որ ես, լինելով պրոֆեսիոնալ բասկետբոլիստ, քեզ կծանոթացնեմ բասկետբոլի բոլոր գաղտնիքներին և դուք մյուս խաղում հաստատ կհաղթեք։ Իսկ հիմա հակիրճ կարևորի մասին։ Ճիշտ նետում կատարելու համար դու պետք է զգաս գնդակը, դրա ծանրությունը, կլորությունն ու իրական չափերը, որից հետո միայն նետես զամբյուղի մեջ։ Բրավո, ես իրոք ապշած եմ, չգիտեմ էլ ոնց արտահայտ եմ հիացմունքս։ Գժվել ես, ինչ ես անում։ Երեկվա արածիտ պատասխանն եմ տալիս, թե քեզ թվում էր չէի հասկանալու, որ այդ գրավորները դու ես նկարել ու տվել լրագրողներին։ Ես միակ դեպքն է, որ անգլերեն չես խոսում, բայց մեկը չեմ հասկանում, ինչ ես ասում։ Ու հիշի, դու մենակ երազում կտեսնես, որ ես քեզ հետ ինչ-որ կապ ունեմ։ Ես տենց վախենալու երազներ չեմ տեսնի։ Օխ։ Ահ։ Ինչպես կարելի ամեն անգամ նույն բանն անել։ Ես մենամարտ եմ պարանջում։ Ես ցույց չեմ տա, որպեսզի դու ամեն անգամ ինձ անպետք գինի նման մի կողմ շպրտես։ Հենց հիմա արի մենամարտի, ես պետք է վերականգնեմ իմ շպրտված պատիվը։ Սանչո, բարեկամս, դու նույնպես լսում ես այս տխուր երաժշտության ձայնը։ Ինչպես է, հենց հիմա մեկի դեմքից տխուր երաժշտության ձայն է գալիս։ Ռոշինանդ, դե ասա տեսնեմ ինչ է պատահել։ Բան էլ չի եղել։ Ստելը վատ սովորություն է, բարեկամս։ Անին եմ նեղացրել։ Ինչ, դա անդրամաբանական է, մենք ասպետներս ստեղծված ենք պաշտպանելու, ոչ թե նեղացնելու համար։ Գիտեմ, բայց ես միտումնավոր չեմ արել, ու հիմա չգիտեմ, թե ոնց իր տշահեմ։ Ապացուցիր, որ դու իսկական ասպետ ես։ Ճիշտ ես ասում։ Ես պիտի ճշտեմ բյուրականի գրավման ամսաթիվը ու Անիին կինո հրավիրեմ։ Կինոն ինչ է։ Ես հենց հիմա կգնամ Վաչիկիտուն ու կգողանամ այդ գիրքը։ Մի մարդկան, բայց ինչու հենց գողանալ, ինչու չես գնում ու Վաչականից խնդրում։ Ինքը հաստատ չի տա։ Եթե անգամ քեզ մոտ ստացվի Գևորգին գողանալը, ու դու անգամ այդ աղջկան կինո հրավիրես, եւ անգամ այդ աղջիկը քեզ հետ կինո գա, միևնույն է, քեզ մոտ ոչինչ չի ստացվում։ Այդ աղջիկը երբեք քեզ չի ընտրի որպես իր կյանքի ասպետ։ Ինչի՞։ Որովհետեւ դու վախկոտի մեկն ես, իսկ աղջիկները վախկոտներին չեն սիրում։ Ո՞վ է վախկոտը։ Դու անգամ վախկոտ ես, որ չես համարձակում հանդիպել Վաչականին, դրա համար անընդհատ թաքուն ես փորձում մտնել նրա ամրոցը։ Չկա տենց բան,
Ես սուղակի... Վաճական, դու ինձ գտար! Դու մեր գոյից էլ վախկոտ ես! Այնպես որ արա ինչ ուզում ես. Բարև ձեզ. Արև? Ես քանը? Չէ, ես, ես ձերնա կներեք. Ինչ? Ալի բաս բան էլ ես խոսում, ասաց ինչ է ու մեջ? Դե, գողա վազակ. Ասա տեսնեմ, ետ ինչ երեսով ես եկել ինձ մոտ։ Վաչիկ պապի, կներեք ինձ, ես ուղակի լսել եմ, որ գրքի գողը գող չի, թե չէ երբեք տենց բան չէի անի։ Լսի, դու գողացել ես իմ տան ամենաթանկ գանձերից մեկը, մի թե գիտելիքից ավելի թանկ բան կա գողանալու համար։ Իսկ ինձ թվում է, որ գիտելիքը չի կարելի սենց համուր պահել, իրանով պետք է կիսվել մարդկանց հետ, տենց չի, կներեք ինձ։ Կներեք։ Հիմա ասա տեսնեմ ինչու ես եկել ու հեռացիր, չեմ կարծում, որ ընդամենը գիրքը վերադարձնելու համար ես եկել։ Ուզում եմ խնդրել, որ ինձ տրամադրեք ձեր գրքերից մեկը, ընդամենը մեկ օրով, ես հենց վաղը կվերադարձնեմ։ Եվ այդ ինչ գիրք է? Գևորգ Մարզպետունի։ Չեմ կարծում, որ այդ գիրքը այնքան դժվար ճարվող է, որ դրա համար արժե դիմել ինձ։ Հավատացեք, այս պահին ինձ համար շատ դժվար ճարվող է, ու բացի այդ ձեր գրքերը… Իմ գրքերն ինչ? Չգիտեմ էլ ոնց ասեմ, կարող եմ մտածեք գժվել եմ, բայց ձեր գիրքը ավելի ճիշտ Դոն Կիխոտը, խոսեց ինձ հետ։ Ինչ? Ես մտածեցի, որ ձեր մյուս գրքերն էլ կարող են խոսել։ Ինչ ես ասում? Չէ, մի վարկյան, ես հիմա կգամ, մի վարկյան։ Ուրեմն ասում ես, իմ գիրքը խոսել է քեզ հետ։ Ես գիտեի, որ չեք հավատա։ Չէ, չէ, կհավատամ, կհավատամ, եթե ասես, թե ինչ է ասում այս պատմվածքի հերոսը։ Դե, Վաճական, վերջացրուցի ծաղելի չի։ Դու սուս… Տիգրան ցնդեցի, իզուր ես տանջվում, Գերասիմնի ծնեք խուլու համրեր, քեզ ոչինչ չի կարող ասել։ Դե, ասա տեսեմ ինչ է ասում։ Ինքը ոչինչ, բայց Դոն Կիխոտն ասեց, որ ես հերոսը ի ծնեք խուլու համրա ու դժվար թե ինչ-որ բան ասի։ Վերջապես, վերջապես… Ես գիշ չեմ, լսում եք, ես գիշ չեմ, ես գիշ չեմ, լսում եք, ես գիշ չեմ… Վաճական, քո այս պահի պահվածքը լրիվ այլ բանի մասին է խոսում։ Վերջ… Ես հրաժարվում եմ աշխատել այսպիսի պայմաններում։ Ոչ ոք ինչ պատմեց այդ մասին։ Իմ դժբախտությունը սկսել է նրանից, որ երբ ես մարդկանց ասացի, որ գրքերս խոսում են, նրանք ինձ գիժ համարեցին, և հենց այդ օրվանից սկսեցին իմ մասին լեգենդներ ու սարսափելի պատմություններ հորինել։ Փաստորեն, դուք էլ եք լսում նրանց։ Բայց ոնց, էդ ինչ հրաշքա, ու ոնց ա, որ իսպանացի Դոն Կիխոտը հայերեն ա խոսում։ Յուրաքանչյուր հերոս խոսում է այն լեզվով, որով որ գրված է գիրքը, իսկ թե ինչպես է խոսում, ես էլ չգիտեմ։ Այս ողջ տարիների ընթացքում փորձել եմ գտնել այդ հարցի պատասխանը ու չեմ գտել, բայց հիմա կարևորը դա չէ, կարևորը այն է, որ ես գիժ չեմ, հաստատ գիժ չեմ։ Կամ էլ ես էլ եմ գիժ։ Thank you.
ամենակարևորը, Գեորգ Մարզպետունին քեզ համար Դոն Կիխոտ չէ, որ սովորական գրական հերոս չէ, այլ մեր պատմության ամենալուսավոր հերոսներից մեկը, Հայոց բարերարի դիտխոսը ամեն մարդու չի, որ ընծայում են, խնդրում եմ վերաբերես հարգանքով և ակնածանքով, եղավ։ Ներեցեք Իշխան Մարզպետունի, կարելի է։ Համեցիր որդիս։ Կարող է կինոն դուրը չեկավ, մի տեսակ ես։ Չէ, շատ լավ ֆիլմ էր։ Ուղղակի արդեն սկսել են մեր դպրոցի փակվելու մասին լուրեր պտտվել ու այդ ինձ համար լուրջ խնդիր է։ Չնայած եթե հաշվի առնենք, որ ամբողջ դպրոցում մենակ ես ու դու ենք գիրք կարդում, զարմանալու բան չկա։ Հա, այդ կարդալու պահով համաձայն եմ։ Ախր, ինչպես ասել է Մարկոս Ավրելիոսը, կյանքը պետք է լցված լինի գրքերով, որոնք լի են։ Որոնք լի են տարերով, էջերով։ Դրա մասին վաղը։ Շնորհակալ եմ լավ երեկոյի համար։ Ինչ վաղը։ Ես էլ եմ շնորհակալ, որ հրավերս չմերժեցիր։ Կյանքը պետք է լցված լինի գրքերով, որոնք լի են… Որոնք լի են կյանքով! Վերջացավ… Կյանքս մաշվեց… Վերջացավ… Ինչ հույս արի… Փուչ է լավ… Ինչ խնդություն… Վերջացավ… Մեր դպրոցը փակում են։ Մեր դպրոցը փակում են! Չեմ հասկանում, ինչ կա ուրախանալու։ Դեան ջան, չկա դպրոց, չկան դասեր։ Չէ, չկա դպրոց, կա ուրիշ դպրոց, ու մեզ բոլորիս կտեղափոխեն տարբեր դպրոցներ։ Ու եթե դա քո մյուսների համար խնդիր չի, ինձ համար խնդիր է։ Մի մտածի, ես կգամ այն դպրոցը, որտեղ որ դու ես։ Ես այդ նկատի չունեի, տատիկս խնամքի կարիք ունի, ու ես երկար դասամիջոցներին գնում եմ նրա մոտ ու տալիս հերթական դեղերը։ Հիմա եթե տեղափոխվեմ ավելի հեռու դպրոց, ո՞վ է նրան խնամելու։ Ու հետո մենք մենակ մեր մասին ենք մտածում, իսկ մյուսները, ովքեր ի վիճակի չեն լինելու գնալու ավելի հեռու դպրոցներ, կամ մեր ուսուցիչները, ովքեր գործազուրկ են դառնալու։ Ես չեմ ուզում գնամ ուրիշ դպրոց, ես չեմ ուզում գնամ ուրիշ դպրոց։ Ես հիմա կխմեք ու կհանգստանաք ընկեր Ստեփանյան։ Ախր ինչպես հանգստանամ, ինձ էլ ոչ մի տեղ աշխատանքի չեն ընդունում։ Ես ձեզ բուժկետ ուղեկցեմ, հա։ Բա հիմա ինչ ենք անել, մինչև աշխատանք գտնենք այդ անտեր վարկերը ոտիկ փակելու։ Նենց տպավորությունը, որ ինչ-որ մեկը մեր դպրոցի փակվելու ուղղությամբ ինտենսիվ աշխատում է, ամեն օր մեր դպրոցի մասին ինչ-որ ահավոր նյութեր են հրապարակում, դրա հետևանքով էլ ծնողները հրաժարվում են երեխաներին բերել մեր դպրոց, ու հիմա էլ մեր դպրոցում ավելի շատ ուսուցիչ կա, քան աշակերտ։ Դրա համար էլ նախարարությունում որոշել են, որ պիտի փակեն։ Ես առաջարկում եմ գնալ այդ նախարարություն կոչվածը ու պայքարել մինչև վերջին կաթիլարյունը։ Բայց խնդիրը նախարարության մեջ չէ, այլ դպրոցի։ Ավելի լավ կլինի գնանք իմաստունի մոտ, ասենք, որ մի հատ դպրոց կա, շենքը տեղը, շնորհքը տեղը, ուսուցիչները տեղը, ամա աշակերտ չկա։ Հմի այդ դպրոցի ճարը ինչ դիլնի։ Թումանյանի անխելք մարդն է, ուշադրություն մի դարձրու։ Բանավ ինչ անենք։ Էլեմենտար է, Վաչիկ, հարցին պետք է մոտենալ դեդուկտիվ մեթոդով,
Դպրոցը փակում են, որովհետև աշակերտներ չկան։ Աշակերտներ չկան, քանի որ վարկանիշն է ցածր։ Հետևաբար նախ պետք է բարձրացնել դպրոցի վարկանիշը։ Լավ բան ես ասում, Շերլոք Ձյաձյա։ Բայց այդ անելը շատ դժվար է։ Գրեթե անհնար։ Անհնարին ոչինչ չկա, բարեկամս։ Ցանկացած գործում ամենից դժվարը համախմբելն է։ Մնացյալը ոչինչ է։ Համաձայն եմ։ Ես էլ եմ համաձայն։ Բայց եթե անգամ կարողանամ բոլորին համախմբել ու համոզել, որ լավ սովորել, դա կերևա միայն տարեվերջին։ Իսկ մինչ այդ մեր դպրոցը արդեն փակված կլինի։ Ինչպես կարելի է հաստատ կարելի է դիմել բոլորի լավ Առաջարկում եմ լսել պարոն Էյնշտայնին։ Կարծում եմ նա բոլորից լավ գիտի գիտելիքի ուժը։ Գիտելիքի ուժը։ Ճիշտ է։ Ոնց ավելի շուտ չէի հասկացել։ Ես գիտեմ ինչա պետք անել։ Մենք կմասնակցենք գիտելիքի ուժը խաղին ու կհաղթենք։ Այդ ժամանակ կճանաչվենք լավագույն դպրոցից։ Լավագույն դպրոցը ոչ ոք չի կարող փակել։ Լավ բան չէ մտածել։ Ճիշտ է, ուշացումով է սկսել մտածել, բայց որ սկսել ես, այդ արդեն լավ է։ Բայց չի ստացվի, որովհետև այդ ինտելեկտուալ մրցույթ է, որին մասնակցելու համար պետք են ինտելեկտուալ աշակերտներ։ Իսկ դպրոցում անգամ չգիտեն ինտելեկտուալ բառի նշանակությունը։ Կներես։ Ցանկացած գործում ամենից դժվարը համախմբելն է։ Մնացյալը ոչինչ է։ Դպրոցում ամեն ինչ նորմալ է։ Չեմ, ընդհանրապես։ Անուշն ուզում ասի, նորմալ չի, շատ լավ է։ Հա։ Շատ լավն էլ այն է, որ դպրոցում ոչ նորմալ դաս եք սովորում, ոչ էլ տնայիններն եք անում, չէ՞։ Թե գիտեք, չգիտեմ ինչա ձեր դպրոցում կատարվում։ Բա որ գիտես, ինչի՞ մեզ ուրիշ դպրոց չես տեղափոխում։ Մեծ հաճույքով կտեղափոխեի։ Ափսոս էս պահին միջոցներ չունեմ։ Լավ, դուք նախաճաշեք, ես աշխատանքի եմ գնում։ Ինչի՞ սողոցին մամային ասեմ, որ դպրոցը փակում են։ Չլսեցին մաման ինչեր ասում։ Մեզ ուրիշ դպրոց տեղափոխելը իր համար լուրջ խնդիր է։ Հա, դրա համար պետք է հիմիկվանից ասենք, որ նախապատրաստվի։ Չէ, պետք չէ անիմաստ սանրաբեռնել մամային ու հետո մեր դպրոցը չեմ փակելու։ Ու այդ որտեղից իմացար։ Չեմ իմացել, որոշել եմ, ես թույլ չեմ տա, որ մեր դպրոցը փակեն։ Ու այդ ինչ ես անելու։ Ես մենակ ոչ մի բան չեմ կարող անել։ Բայց եթե մենք համախմբենք, կկարողանանք հաղթել այդ խաղում ու կճանաչվենք տարվա լավագույն դպրոց։ Իսկ լավագույն դպրոցը ոչ ոք չի կարող փակել։ Մենք թույլ չենք տա, որ մեր ուսուցիչները դառնան գործազուրկ։ Մեր ծնողները նեղություն կրեն ու մեզ ուրիշ դպրոցներ տանեն։ Ու վերջապես մենք թույլ չենք տա փակել դպրոցը, որ իրարից չբաժանվենք։ Ո՞վ է գալի բուֆետ։ Իմ հաշվին։ Ասեմ, որ գեղեցիկ ճառեր։ Բայց անիմաստ։ Ճառը, որ իմաստ ունենա, հենասը դառնում է կենաց էլի։ Բայց իրականում դու լավ բան ես մտածել։ Ու ես քեզ կօգնեմ այդ հարցում։ Իսկ հիմա հակիրճ կարևորի մասին։ Իսկ հիմա հակիրճ կարևորի մասին։ Չէ, այդ մոռացի։ Այդ լրիվ ուրիշ իրավիճակ էր։ Մի խոսքով, արի գնացինք։ Ու այդ ժամանակ համ դպրոցի վարկանիշը կբարձրանա։ Համ էլ ոչ ոք չի կարողանա լավագույն դպրոցը փակել։ Հոյակապ գաղափար է։ Ես հենց այսօր էլ կուղարկեմ խաղի մասնակցության այտը։ Իսկ դուք գնացեք ու սկսեք պարապել։ Չի ստացվի, ընկեր Ազիզյան։ Երեխեքը չեն ուզում պարապել։ Ես կխոսեմ իրենց հետ։ Երեխաներ, ձեզանից ով ուզում է ընդգրկվել մեր ինտելեկտուալ թիմի մեջ, թող կանգնի Տիգրանի կողքին։
Այդ մրցույթին մասնակցելը անիմաստ է։ Լավագույն դպրոցի կոչումը ստանալու համար մենք պետք է մրցենք 4 դպրոցի հետ։ Իսկ այդ դպրոցը արդեն 5-րդ տարին անընդմեջ մեջ հաղթում այդ մրցույթը։ Չեղավ, չեղավ! Այս մեկ արդեն չեղավ։ Երբեք, լսում եք, երբեք չանձնվեք։ Առանց փորձելու չանձնվեք։ Ի վերջո կյանքը կռիվ է։ Ամեն օրը, ամեն ժամը, ամեն պայքարը, ու մենք պայքարում ենք։ Հրիք է, որ մի անգամ հանձնվենք ու կդառնա սովորություն, վատ սովորություն։ Իսկ դուք ինչ ուզեք կարող եք անել, անել այն, ինչ իրոք ուզում եք։ Իսկ եթե չկարողանաք, ուրեմն դա այդքան էլ չեք ուզել։ Եվ ի վերջո, մեզանից յուրաքանչյուրը թողանի իր ուժերի առավելագույնի չափով, իսկ դրանից հետո թող լինի այն, ինչ լինելու է։ Նշել, նրանք, ովքեր կմիանան մրցույթի պարապունքներին, կազատվեն բոլոր դասերից։ Գրիշկյանին համոզելն էլ քո վրա։ Տիգրան, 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 դու որպես թիմի ավագ, ընտրում ես քո թիմակիցներին և ցուցակը ներկայացնում ես ինձ։ Տիկ ջան, ինչ եղելա անցած լինի։ Դու ասա երբանից ենք սկսում պարապմունքները։ Վաղը ժամը 10-ից։ Ալո։ Վարդան, բա չեք գալիս պարապենք։ Մենք արդեն պարապում ենք։ Այսինքն պարապում եք։ Ավելի ճիշտ ինչ եք պարապում։ Կոնկրետ այս պայն երկրի ձգողականության ուժը։ Մենք սկսում ենք մինչև մյուսներն էլ միանան մեզ։ Հաշվի առնելով հեռախոսից մեր թմկաթաղանդերին հասնող ձայնային ալիքների ամպլիտուդան, մենք վստահ կարող ենք ասել, որ մյուսները դժվար էլ միանան։ Այդ կապ չունի, մենք պարապում ենք։ Կասես, երկու կողմից մի թեթև չտափակացնենք, կարելի է, հատկապես, որ ես կոտլետ շատ եմ սիրում։ Ոնց։ Դուք հենց սկզբից պարտվեցիք։ Ես ամբողջ մարմնով հենվել էի ինչքան հնարավոր է հետ ու ծանրությանս հաշվին մեծացրել էի անիվների ու ասֆալտի շփումը։ Հետո պտույտների ժամանակ կենտրոնախույս ուժերի ազդեցության տակ ձեր մեքենաները շպրտվում էին դեպի ճանապարհի հեռավոր սահմանը։ Ապեր իրականում նենց չի, որ հասկացա ինչ ես ասում։ Բայց դու այդ ամենը որտեղից գիտես։ Ես արդեն 3 օր է կարդում եմ։ Հայդե, հիշում ես, որ ասում էր, եթե կարդացածդ մի օր պետք գա, կասես մենք էլ կարդանք։ Ասում եմ, պետք եկավ։
Վարդան, մենք պետք է Տիգրանին օգնենք։ Մանավանդ որ ինքը այս ամեն ինչը բոլորիս համար է անում։ Բա ո՞ւմ եք սպասում։ Վազեք ձեր Տիգրանի մոտ։ Գնացեք ու իր հետ կրծեք այդ գրքերը։ Դավայ, դավայ, վազեք։ Վարդան, հավատա այս անգամ դու սխալ ես։ Յա, այս արդեն ճիշտ ու սխալ ենք, հա՞ որոշում։ Վաճի։ Դե չնայած Տիգրանը կարդացած տղա, ինքը ո՞նց կարա սխալվի։ Գիտնականն է, իմաստունը։ Գնացեք, գնացեք այդ դոձիկներ։ Պարոն փոխնախարար, ես հենց այդ հարցով էլ ձեզ զանգահարում եի։ Խնդրում եմ ձեզ, մեզ մի հնարավորություն էլ տվեք։ Մենք ամեն ինչ կուղղենք։ Համոզված եղեք, որ ամեն ինչ լավ է լինելու, խնդրում եմ ներեք մեզ։ Անչափ շնորհակալ եմ, պարոն փոխնախարար, շատ շնորհակալ եմ։ Հավատացեք, որ մենք երբեք չենք որ Մենք երկու օրից պիտի մասնակցենք մրցույթի։ Ու եթե հաշվի առնենք մեր թիմակիցների մտավոր կարողությունների անկարողունակությունը, նույնիսկ եթե երեխաները միանան մեզ, միևնույն է, երկու օրում ոչինչ չենք հասցնի։ Այն ջան, իբր երեխեքն արդեն եկել են, դու էլ հասցնելու մասին ես մտածում։ Բավարթան ուրա։ Հիմա ներկա բացակայանելու ժամանակը չի։ Եկեք միանգամից անցնենք պարապելու։ Հիմա ձեզնից ամեն մեկը թող մոտենա ունդրիային առարկան, որն ավելի շատ է սիրում։ Խաղի ժամանակ այդ առարկային վերաբերող բոլոր հարցերին ինքնապատասխանելու։ Քիմիա, ես ուր քիմիան ուր գժվել եք։ Երեմ, ամեն մեկ ընտրել այն առարկան, որից քչից շատից տեղյակ է։ Իսկ դու բոլոր առարկաներից զրո ես։ Նենց որ ի՞նչ տարբերություն, թե որ առարկան կսկսես սովորել։ Կա տենց բան, բայց դու շատ ընդունակ ես ու հաստատ կկարողանաս սովորել։ Ես հավատում եմ քեզ։ Ես ինչ չի ստացվի։ Արդեն քանի ժամ է կարդում եմ, հլը քարի դարից դուրս չեմ եկել։ Հարութ ջան, մարդիկ մի քանի դարում նոր քարե դարից դուրս են եկել։ Դու ուզում ես երկու ժամում դուրս գա։ Մենք իրոք ուզում ենք մասնակցենք ու հաղթենք, բայց տարբերակ չկա, ուղղակի ֆիզիկապես չենք հասցնի։ Այ որ մեկը կարդար, բացատրեր կամ գոնե այս գրքերը կոնսպեկտած լինեին, շանս կլիներ։ Տիկ, մենք անիմաս ժամանակ են կորցնում։ Ամեն ինչ վերջացած է։ Մենք արեցինք այն ինչ կարող էինք։ Ուրեմն պետք է անել ավելին, քան կարող ենք։ Ես գիտեմ ինչա պետք անել։ Մենք պիտի մասնակցենք հերոսախաղին ու հաղթելու դեպքում շանս կա, որ մեր դպրոցը չեն փակելու։ Շատ լավ բան եք մտածել։ Ուղղակի ժամանակը քիչ է ու միակ տարբերակը, որ մենք կարողանանք հասցնել այդ ամեն ինչը սովորել, դա Нет! Մենք Բաչիկի տուն մտնողը չենք։ Չեմ հասկանում, չեք ուզում հաղթել։ Ուզում ենք, բայց ոչ հետ մահու։ Տղերք, այդ մեր միակ շանսն է։ Դու երևի չես էլ կարող պատկերացնել, թե այդ ամենը ինչ ծանր հետևանքներ կարող է ունենալ։ Իսկ ես վստահ եմ, որ դու մեզ այս դժվար պահին մենակ չես թողնի։ Իհարկե կթողնի։ Վախկոտները միշտ այդպես են վարվում։ Իսկ ուրիշ ժամանակ ձեզ ուժեղ տղերք եք երևակայում։ Դու սուս, քեզ ոչ ոչ խոսացնես։ Ոչ, Վաճակա։ Այս անգամ ես ասելու եմ այն ամենը, ինչ մտածում եմ։ Դու Վախկոտի մեկն ես։ Դրա համար դու փակվել ես քո փչակում ու մարդկանցից չես շփվում։ Ամեն դեպքում մի մոռացեք, այդ մարդը գիժ է։ Չէ, այդ մարդիկ ինչ որ պահի ինչ հավատացին, որոշեցին, որ ես գիժ եմ ու այլ հետը շփվեցին։ Ճիշտ էլ արեցին։ Որովհետև նա ով այսքան տարի հետո քեզ հավատաց, պարզվեց, որ անտեղի է հավատաց։ Չեմ կարողանում այլևս տեսնել ես Վախկոտին։ Փակի էլի։ Իսկ ովքեր չեմ վախենում, գնացինք։ Ո՞նց էին ընկերների պահը։ Ընկերը ծառից հեռու չի ընկնում։ Չէ, այդ մեկը չէ, մյուսը։ Ասա ընկերը տովա, ասեմ ում ընկերն ես դու։ Է, հիշեցի։ Ընկերովի մահը հարսանիքա։ Գնացինք։ Գնա, ասում եմ։
Հյուրանոցներ և ռեստորաններ, միջազգային կարգի հայկական հյուրընկալություն։ Հյուրասիր եք։ Ես հաստատ ուզում եմ ես չաղացնի նոր մորթի։ Տիգրան ջան, հիմա գոնեք ասես ինչի եկանք ստեղ։ Երեխեք, մեզ ես իրավիճակում կարող օգնի մենակ հրաշքը, դրա համար էլ ձեզ վերել եմ այստեղ։ Տեսեք։ Ինչ եք տեսնում։ Գրքեր։ Իսկ գրքերն ինչ են անում։ Դնում են սեղանի ոտքի տակ, որ չդղրդա։ Կարդում են։ Հա։ Բայց կոնկրետ այս գրքերը խոսում են։ Տիկ, լավ ես։ Տիկոն էլ գժվեց։ Երեխեք, լուրջ եմ ասում, այս գրքերը սովորական գրքեր չեն, իրանք խոսում են ու մեզ կօգնեն, որ մեր ցույցին պատրաստվենք։ Թողեք ես մի քանի օր նենքան ես կարդացել, որ հիմա քո մոտ գերհոգնածություն ա։ Քեզ հանգիստ ա պետք։ Հուզականարման համախտանիշ կամ սպարման սինդրոմ, ուղեկցվող լսողական հալյուցինացիաներով։ Սենց դեպքի մասին դեռ չէի կարդացել։ Երեխեք, ես լուրջ եմ ասում։ Դոն, մի բան ասա։ Դու ուզում ես, որ ինչ-որ մեկը ում բոլորը խենթ են համարել, ապացուցի քո խենթ չլինելը։ Ահա, լսեցիք։ Վաչիկ պապի, դու ասա։ Ես ասում էի, բայց դու ինչ չլսեցիր։ Տիկ, երևի իրոք շատ պարապելուց է։ Մի քիչ կքնես, կհանգստանաս, կանցնի։ Իսկ հիմա ավելի ճիշտ կլինի, որ գնանք ստեղից։ Ես մարդը խոսում ա։ Երեմ, խնդալու չի, լրջացի, գնացինք։ Լուրջ եմ ասում, կարաս կարդաս ինչ ա գրած։ Գրվածը Գևորգ Մարզպետունի, ես մարդը ասեց իր անունն ա։ Չես հավատում, մոտեցի ու ստուգի։ Հա, էլի։ Երեմ, խնդրում եմ, ասա ինչ արեցիր, որ խոսեց։ Ոչ մի բան չեմ արել։ Ես ուղղակի ուզում էի կարդալ, թե ինչ ա գրված ու ինքը սկսեց խոսել։ Ահա թե ինչ։ Հաստատ։ Ոնց միջև հիմա չէի հասկացել։ Վաչիկ պապի, կասես մենք էլ հասկանանք։ Մենք հրաշները փնտրում ենք մեզնից դուրս։ Միջդեռ բոլոր հրաշները հենց մեր ներսում են թաքնված։ Գրքերն են մարդկանց պես։ Խոսում են նրանց հետ, ովքեր պատրաստ են լսել իրենց։ Այս մեր վերջին շանսն ա։ Խնդրում եմ, հավատացեք ինձ։ Ուղղակի պետքա, որ դուք ուզենաք։ Իրոք ուզենաք ու գիրքը կխոսի ձեր հետ։ Այս ձեր վերջին շանսն ա։ Կամ գրքերը կխոսեն, կամ ձեզ կտանեն հոգեբուժարան։ Խոսեց։ Ես գիրքն էլ խոսեց։ Ես էլ։ Ուղղակի պիտի անկեղծ ուզես ու ամեն ինչ կստացվի։ Էվրիկա։ Դպրոցի բակում արդեն սկսել են չափագրման աշխատանքները։
չեմ հասկանում, հիմա մենք հույսներս պետք է դնենք այդ երեխաների վրա եւ ոչինչ չանենք։ Դուք ժամանակին ինչ որ բան պետք է անեք։ Հիմա ինչ կարող եք անել։ Կարող ենք սուշի վայելել։ Ես համաձայն եմ։ Եթե մահանալ, ապա կուշտ փորով։ Հանդուրժողականությունը ինչ էլ վերնագիր են դրել իր վատ համբավիր ցածր վարկանիշի պատճառով քանդվող դպրոցի աշակերտները զվարճացել են դասաժամին։ Ներբայնացի չեմ ուզում շարունակեմ։ Էս անլուրջը։ Անլուրջը մեր կայացրած որոշումներ։ Ես զանգահարեմ նախարարություն, խնդրեմ, որ մեզ վերջին հնարավորությունը տան, իսկ նրանք իմ խոսքը գետնով տան, իզուր դրանց ազատեցինք դասերից։ Իրականում այդ դասերից ազատվելու որոշումը Մուրադյանին էր։ Սել հիմարի պես համաձայնվեցի։ Ի՞նչ։ Էլի Մուրադյան։ Բայց դու ո՞նց կարող էր նրան լսել։ Ախր պարզից էլ պարզ է, թե որն է նրա նպատակը։ Լավ, մինի արթնացեք Տիկին Գրիշկյան։ Ես այսօր կգնամ, կզրուցեմ երեխաները, դուք փորձեմ ամեն ինչ բացատրել։ Ալո։ Այո։ Ուշ է, այս նյութի պատճառով նախարարը հրաժարվեց մեզ վերջին հնարավորությունը տալ և հենց նոր ստորագրեց մեր դպրոցի փակման որոշումը։ Նախարարը ստորագրեց դպրոցի փակման որոշումը։ Դպրոցի շենքը արդեն նոր սեփականատեր ունի, ով վաղվանից կսկսի շինարարական աշխատանքները։ Ու աստված գիտի, թե ինչ կկառուցվի դպրոցի տեղում։ Ընկեր Գրիշկյան, կարելի է։ Ընկեր Գրիշկյան, մենք պատրաստ ենք հաղթել վաղվա խաղում։ Ուշ է, վաղն արդեն դպրոցի բակում շինարարական աշխատանքներ են սկսվելու։ Չէ, ուշ չէ, մենք կհասցնենք։ Դուք ուղղակի մի քանի ժամով պիտի ձգձգեք այդ աշխատանքների սկսելը։ Տղա ջան, վաղվա խաղին դուք չեք կարող մասնակցել, որովհետև ես ցավոք ձեր խաղին մասնակցելու հայտը չեմ ուղարկել։ Օրացել եք, թե չեք ուզել։ Երեխեք բարև։ Մուրադյան, ինչեր ես խոսում։ Ես ինչպես կարող էի չուզենալ օգտագործել իմ հարազատ դպրոցին փրկության վերջին շանս։ Վերասանականը 10, անկեղծությունը 2։ Ես վաղուց էի ձեզ հետևում։ Ու ես ընթացքում ահագին հետաքրքիր բան պարզեցի։ Բայց կսկսեմ ինձ համար ամենացավոտից։ Ընկեր Դավթյան, ես պարզեցի, թե ինչ գրավորի մասին էր ձեր ապտակը։ Բայց եթե անգամ ես երեկոյան նկարած լինեի տետրերը, նկարած կլինեի արդեն ուղղված տարբերակները։ Իսկ այն Կերազիզյանը, ով այդ երեկո չգիտես ինչ գործով գտնվում էր ուսուցչանոցում, կարող էր նկարել տետրերը համ ուղղված տարբերակով, համ մինչև ուղղելը։ Ինչպիսի ինքնապաշտպանական ցինիզմ։ Բան չասեցի, դերասանականը էլի 10։ Բայց շարունակեմ, մի քանի օր առաջ մտա ուսուցչանոց։ Ու սեղանին տեսա սրա հեռախոսը։ Եվ պատահաբար կարդացի էկրանին հայտնված հաղորդագրությունը։ Նախարարի առհամարված հանդուրժողականությունը կարծում եմ կհավանեք։ Ու դա հենց այն նյութն էր, որի պատճառով նախարարը դիմեց Սայրայի Խայլի ու ստորագրեց մեր դպրոցի փակման որոշումը։ Ճիշտ է, ես գիտեմ, որ ուրիշների նամակը կարդալ չի կարելի, բայց եթե դեմ չեք, խնդրի ցույց տվեք ձեր նամակները։ Այ իհարկե։ Հեռախոսս մեքենայի մեջ եմ թողել, բայց ոչինչ, հիմա կգնամ կբերեմ։ Իսկ վերջում սկսենք սկզբից։ Հա ինչ։ Դե եթե հնդկական կինո լիներ, հիմա իմ կոշիկի պիտի գոռար բրատ և փաթաթվեր ձեր կոշիկին։
Իսկ հիմա ավելի լուրջ։ Բոլորս գիտենք, որ մեր դպրոցի սև գիծը սկսվեց ծառերի չորանալուց։ Եվ պարզվեց, որ դրանց ժավելով են չորացնում։ Որպես կանոն, հանցագործները միշտ էլ հետք են թողնում։ Եվ երբ ես հասկացա, որ այդ ամեն ինչի հեղինակ կատարողը դու ես, համոզվելու համար մի քանի կաթիլ ժավել կաթացրի կոշիկից և ոզարմանք։ Շերլոք Հոմսի նման ծիծաղելի տարբերակ դեռ չէի լսել։ Ընկեր Ազիզյան, ես եմ։ Զանգել եմ ասեմ, որ դու Սրիկայի մեկն ես։ Բրավո։ Երբեք չէի մտածի, որ դու քո ցածր IQ-ով կարող ես բացահայտել իմ հանճարեղ մտահղացումը։ Բայց արդեն ուշ է, ամեն ինչ արդեն արված է։ Շուտով այս դպրոցի տեղը մի մեծ առևտրի կենտրոն կկառուցեն, որտեղ ես կաշխատեմ որպես տնօրեն և կաշխատեմ կլորի գումար։ Ի տարբերություն ձեզ, ես չեմ պատրաստվում ամբողջ կյանքս ապրել դասատուի խղճուկ աշխատավարձով։ Մնաք բարով։ Մուրադյան, ես ինչ ես անում։ Բայց ես քեզ այնպես սովորացրել։ Նայ ձերքից բռնում ես ու այս այդ։ Ուզես դիալոգ սեղմում ես որ չփախտի։ Այ մա կարա փախտի։ Կարա փախտի։ Չէ, դեգնա բռնի։ Ուրա։ Այս ինչ կույր եմ եղել ես, այս ինչ կույր։ Կներեք ընկեր Գրիշկյան, եթե մենք նորմալ սովորեինք, բանը սրան չէր ասնի։ Մենք փորձեցինք փրկել դպրոցը, բայց չստացվեց։ Չկա հայտ, չկա մրցույթ։ Իսկ ով ասաց, որ չկա հայտը։ Երբ ես հասկացա ինչ է կատարվում, որոշեցի չմնալ Ազիզյանի հույսին, ու ինքս լրացրեցի ու ուղարկեցի հայտը։ Ահա, հայտի հաստատումը։ Մենք վաղը կմասնակցենք մրցույթին։ Ընկեր Մուրադյան, ուզում էի քեզանից ներողություն խնդրել, որ կասկածել եմ։ Իսկ գուցե գնանք միասին սրճելու։ Չէ, ես այսօր կարևոր գործեր ունեմ, ինձ սուրճ։ Լավ։ Ես ինչ արեցիր։ Ես Վաչիկ պապիկ, դուք։ Բարև Արմինե ջան։ Տիգրանը տանն է։ Հիմա ինչ արել։ Իսկ ինչու եք կարծում, որ վատ բան է արել։ Վաչիկ պապի, իմ տղան վատ բան չի անում, միայն այն ժամանակ, երբ ոչինչ չի անում։ Հավատացեք, ես իմ տղային լավ եմ ճանաչում։ Չէ, Արմինե ջան։ Փաստորեն այդքան էլ լավ չեք ճանաչում։ Սա Տիգրանի կոնսպեկտի տետրն է։ Ի՞նչ։ Կոնսպեկտի տետր։ Այո։ Տիգրանի։ Այո։ Ինձ տեսակ չեմ հավատում։ Իզուր։ Մարդիկ հենց այն ժամանակ են փոխվում։ Եվ զգում են, որ իրենց հավատում են։ Դրանք ուղղակի խոսքեր են, Վաչիկ պապի, մարդիկ երբեք չեն փոխվում։ Արդյոք այն, որ հիմա ես այստեղ կանգնած եմ, փոփոխություն չի։ Եվ իմ ինչ այլոց, սա միայն այն բանի շնորհիվ, որ Տիգրանը հավատաց ինձ։ Բարի գիշեր։ Տիգրան, տղաս, միասնություն։ Ահա գրավական հաղթանակի խաղաղության, թե պատերազմի ժամանակ։ Ինչ Գրիշկյան, ի՞նչ գրավական։ Ուղիղ եթերից ուշանում եք։ Թու Սիմոնյան սաղավարտը։ Ձեզ բարի ճանապարհ։
Ճանաչել զիմաստություն եւ սխրատ իմանալ բանը սխալ։ Երեխեք։ Եթերում է դիտելիքի։ Եկա։ Երեխեք ջան, ես տեսնա։ Եթե հերստացիցի մոտից են կոմ գնաս, գուցե մենք էլ տեսնենք։ Մերոնք են, է? Ուզում եմ տաղավար հրավիրել մեր այսօր վարդերոսներին։ Դիմավորեք Հովհանես Ադամյանի անվան 4-րդ դպրոցի սաներին թիմի ավակ Ահարոն Բադալյան։ Եվ Ջեյմս Բաղյանի անվան 157-րդ դպրոցի սաներին թիմի ավակ Տիգրան Գասպարյան։ Հիշեցնեմ, որ 4-րդ դպրոցը մինչև այսօր ոչ մի պարտություն չունի եւ փաստացի համարվում է Հայաստանի լավագույն դպրոցը։ Իսկ թե ինչ են ընդունակ 157-րդ դպրոցի սաները, կպարզենք այսօր։ Հիշեցնեմ նաեւ, որ այսօրվա խաղի արդյունքում կորոշվի լավագույն դպրոցը։ Այդ իսկ պատճառով մեր խաղը հեռարձակվում է ուղիղ եթերով ամեն բան առավել թափանցիկ դարձնելու համար։ Պատրաստ եք։ Առաջին փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 1 րոպե ժամանակ, որի ընթացքում կփորձեք պատասխանել հնարավորինս շատ հարցերի։ Խաղը կսկսեն 4-րդ դպրոցի սաները։ Սկսեցին։ Հայաստանի ամենաբարձր գագաթը։ Արագած։ Որ թվերի բազմությունն է նշանակում լատինական ենտարով։ Բնական։ Որ տեսակի թվականը 7-8 բառը։ Բաշխական։ Որն է Նիկարագուայի մայրաքաղաքը։ Մանագուա։ Որ գույնի ձիու ամառն է հանդիսանում Վիլանսորանի պատմվածքներից մեկի վերնագիրը։ Վիտակ։ Կոորդինատական, որ քարտում են գտնվում 7-12 կետը։ Առաջին։ Որ եղանակը։ Սրանք երեխա չեն, սրանք կոմպյուտեր։ Որն է ցիկլ չափամիավորն է սանտիմետր փորանակ։ Զավալ։ Որն է ապուշ բարի նույն արմատականը։ Ուսանի։ Ես արդեն խանում եմ։ Ոխ արդյուն, 30 ճիշտ պատասխան։ Քանդում եմ։ Բավո։ Հասեք, քանդում եմ։ Իսկ այժմ ձեր հերթն է։ Պատրաստ եք։ Սկսեցինք։ Որ դարում է ծնվել Լևո Շանթը։ Բանում 19։ Ճիշտ է, Ֆրանսիայի որ կայսերն էին անվանում փոքր կապրալ։ Նապոլեոն։ Ասիական որ երկրի պաշտոնական լեզուն է հայերենը։ Թայլանդ։ Ո՞նց է քանդում։ Գալիս եմ, գալիս եմ։ Թե դիեզերքն էլ փուլ գահեք գլխիս, թե օվկիանոսներն անգամ բարձրանան, թե սարերն անգամ ինձ սպառնան ժայռով, չեմ ընկրկելու ոչ մի պայմանով։ Այդ ցավը տանեմ, բան չասի, լավ ես արտասանում, բայց գնային կոմ արտասանի թողեք գործս անեմ։ Ինքը ուզում ասի, որ դու քանդելու տարբերակ չունես։ Այ քեզ փորձա։ Եվ այսպես 4-րդ դպրոցն ունի 30 միավոր, իսկ 157-րդ դպրոցն ունի 14 միավոր, բայց ինչպես ասում են, ամեն ինչ դեռ արջևում է։ Երկրորդ փուլը նույնպես արագության փուլ է, բայց այստեղ խոսքը գրում է կոճակը սեղմելու արագության մասին։ Ես կհնչեցնեմ հարցերը, իսկ կպատասխանի այն թիմը, որը առաջինն է սեղմել կոճակը։ Եթե պատրաստ եք, կարող ենք սկսել։ Հարգելի կոլեգաներ, ախր դասատու եք, պետքա որ կարդալ իմանաք։ Կարդացեք, սա շենքի սեփականաշտորման թուղթն է։ Սա էլ շինարարության թույլտվությունը։ Ինչ թուղթ ուզում եք բերեք, ուսումնական տարվա կեսից դպրոց քանդելը անտրամաբանական է։ Բայց մենք հիմա դպրոցը չենք էլ քանդելու։ Մենք պարզապես սկսում ենք ստորգետնյա կանգառի շինարարությունները, որպեսզի շատ ճուշանանք։ Հապա տենց ասա, այ հիմա ամեն ինչ պարզ է։ Եկեք ժողովուրդ ջան, գնացինք։ Եկեք։ Լսի այ խլու։ Հենց հիմա ռադդ քաշում ես տեղից, թե չես տրակտորով գերեզմանդ եմ փորելու։ Դուք որ շինարարությունը սկսեցիք, այս դպրոցը հաստատ չեն կարողանա փրկել։ Անիմաս ժամանակ եք ձգում։ Ճիշտ ես ասում, անիմաս ժամանակ ենք ձգում։ Այ որ մի քիչ էլ երկարացնեք, կսկսեմ ձեր ակաժները ձգել։ Հիմա ի՞նչ ենք անում։ Քանդում ենք, ի՞նչ ենք անում։
Հաստատ անողա։ Չհասկացա, այս դպրոցատ է գժանոց, լրիվ է, թեք աննորմալ։ Քանի վիճակեք ձեր ոտքով գնալու, հեռացեք այստեղից։ Չէ, դուք իրոք մարդկային լեզուն չեք հասկանում։ Հալո Սահակյան, մեզ մարդիկ են պետք, տրակտորի ճանապարհ բացելու համար, սպասում եմ։ Ոչինչ, հեսա մի քանի րոպեից ճանապարհ հանգիստ կբացվի։ Մենք պետք է ուժեղացնենք ինքնապաշտպանությունը։ Սիմոնյան, գնացինք։ Ո՞ր։ Լաբորատորիա։ Չհանձնվեք, մենք շուտով կգանք։ Դա մի անդունդ է, որի խորության մեջ միշտ կարելի է գտնել ներում։ Ինչի մասին է այսպես արտահայտվել ֆրանսիացի գրող Օնորե դե Բալզակը։ Արմի, ես քո տղեն չի։ Իրականում ծանոթ չեմ այդ տողերին, բայց կարծում եմ, որ նա նկատի է ունեցել մոր սիրտը։ Այո, դու ճիշտ ես կարծում, Տիգրան, խոսքը մոր սրտի մասին է։ Մնացես լարը միացնեմ, բայց ոնց հա ճիշտը։ Դե հաշվի առնելով, որ համանուն լիցքերը իրարբանում են, տարանունները ձգում են, կարծում եմ պետք է միացնես Կարմիր լարից։ Վայ Սահակես, ինչ արեցիր։ Կներես Վաչագան, փաստորեն հոսանքը լրիվ այլ սկզբունքով է աշխատում, ուղղակի ես տեղյակ չեմ, թե դա ինչ է։ Լավ, ես չեմ հասկանում, այս տանը մեկը չկա, որ հոսանքից հասկանում է։ Իհարկե կա։ Միշտ հիշիր, հերոսանում են նրանք, ովքեր հոսանքին հակառակ են լողում։ Որքան էլ որ անսպասելի էր, երկրորդ փուլից հետո երկու թիմերն էլ ունեն հավասար միավորներ։ Երրորդ ճակատագրական փուլ։ Այս փուլին կմասնակցեն միմիայն ավակները, սակայն ունեն մեկ հուշման հնարավորություն։ Ընդամենը մեկ անգամ թիմի անդամները կարող են օգնել իրենց ավակին։ Ավակներ, մեկ քայլ առաջ։ Հաստատ կարող ես։ Մենք քո հետ ենք, աղբերս։ Սիմոնյա, Սիմոնյա, ոստեղ ես։ Thank you. Սիմոնյան, ու դու զմես սրանով պայքարենք այդ բարբարոսների դեմ, մի կող։ Ձեզ կտրվի երեք հարց, որպես առավել փորձառու փուլը կսկսես դու, Ահարոն։ Լեզվաբան, վիպասան, գրող, թարգմանիչ, ակնարկագիր, թեթևատլետ, համալսարանի պրոֆեսոր, գիտաֆանտաստիկ գրող և արձակագիր, ում գրչին են պատկանում հետևյալ տողերը. Եթե որոշումն ընդունված է, ապա այլևս ոչ մի դժվար բան չկա։ Ու մասին է խոսքը։ Կարծում եմ Հարուկի Մուրակամի։ Ինչ են խոսում, Մուրակամին սուշի է։ Բրավո, ճիշտ է, բրավո։ Ուրադյան, ես արդեն լուրջ պայթուցիկա, չանես։ Ուրադյան, զգուշ, Ուրադյան, ես լուրջ պայթուցիկա։ Հիմա կհամոզենք։ Ուրադյանը։ Տիգրան, որ ֆիզիկոս է 1935 թվականին նեյտրոնի հայտնաբերման համար արժանացել Նոբելյան մրցանակի։ Ջեյմս Չեդվիկ։ Եվ դա ճիշտ պատասխանն է, բրավո։ Արոն, հարց համար 2։ Դուք ստեղ պայքարում եք, որ մենք մի փոս չքանդենք, ձերոնք ներսից դպրոցն են պայթեցնում, հա՞։ Ահարոն, ժամանակը լրացավ, ձեր պատասխանը։ Երևի արև,
Ցավում եմ, բայց դա սխալ պատասխան է։ Իրականում Լյուդովիկոս 14-ին անվանում էին Արևի արքա, սակայն իծնե նրան տրված Դիոդոնեն անվանումը թարգմանաբար նշանակում է Աստվածատուր։ Տիգրան, ճիշտ պատասխանի դեպքում ձեր թիմը ճանաչվում է հաղթող։ Հիմա հավաքում ենք ուժերը եւ լսում ենք ճապոնական երաթող պոեզիայի գոհարներից հոգուներից մեկը։ Սալորի գարնանային ծաղիկը նվիրում է իր բույրը մարդուն, ավարտեք խնդրեմ հոգուն։ Ես ցանկանում եմ օգտվել թիմակիցների սոկնության հնարավորությունից։ Համաձայն եմ, քաղաքացին համար ես եմ պատասխանատու, բայց ու մտքով կանցնել, որ կարող է հոգուներից էլ արծ տամ։ Ափսոս, սա իրական շանս էր։ Սալորի գարնանային ծաղիկը նվիրում է իր բույրը մարդուն։ Մենք պատասխան չենք։ Ճյուղը կոտրողին։ Սալորի գարնանային ծաղիկը նվիրում է իր բույրը մարդուն, ճյուղը կոտրողին։ Այո, դա ճիշտ պատասխանն է, բրավո։ Այո։ Գիտեմ, դու այդ որտեղից գիտեիք։ Գրիշկանի հերթական խրատներից հիշեցի։ Հաղթեն։ Հերթական ժամանակ ձգելու ձևն է։ Տրվում է մրցանակ եւ շնորհակալագիր 157-րդ դպրոցին գիտելիքի ուժը հերոստախաղում հաղթելու համար։ Խնդրեմ, շնորհավորում եմ Տիգրան ջան։ Իրականում մեզ մի մրցանակ է պետք միայն, որ մեր դպրոցը չփակեն։ Բայց ինչպես է փակեն դպրոցը։ Բայց ո՞ պարզապես աբսուրդ է, ինչպես կարելի է փակել լավագույն դպրոցը։ Այստեղ ինչ-որ սխալմունք կա, մենք հենց հիմա հենց հիմա կապ կհաստատենք նախարարության հետ ու ամեն ինչ կպարզաբանենք։ Ալո։ Հա, բայց լավ։ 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 Նախարարությունից էր։ Գնաս ինքներից։ Գնացի։ Գնացի։ Սիմոնյան գնացի։ Ինձ էստ մենակ մի թողեք, ինձ էստ Հայ եմ մեզ կփախչեք։ Բա Վարդանյան, մենակ պետյոմնեն անելով չի, է՞։ Համաձայն եմ, Մուրադյան ջան, դու հերոս ես։ Հենց դու փրկեցիր մեր դպրոցը։ Սիմոնյան, ես ի՞նչ ա վիճակը, թող դու խոս չես։ Մուրադյան, չես պատկերացնի ոնց էի անհանգստացել այդ պայթյունից։ Ինչ լավ ա, որ քեզ այդ ամեն բան կարգինա։ Հո դու հիմար չես, ինչ ես անում։ Կներես ուղղակի ես։ Ուղղակի դու նույն անտաշն ես մնացել։ Մի վարկյան ինչ անտաշ ես։ Ասեմ նույն անտաշն ես մնացել։ Ես իրոք ուզում եի շնորհակալություն ասել։ Դավթյան, բայց ախր հաղթեցի։ Հաղթեցի։ Որ ասում են, գիրա չի հավատում։
Ierte ձեզ, հաղթանակի երթը ձեզ, անց են կացելով կային, հիմի կգա հերթը ձեզ. Սիրա արված պինգվիններ, ինք չո արագացրեք։ Մարդան անիմաստ բաներ ես խոսում, ինչ սիրա արված։ Ոնց ասես, հիմա բացատրեք ինչու եք ռուսական գրքեր դասարում հայ գրականության բառնում։ Վաճակա։ Շնորհակալ եմ, հրաշալի գիրքեր, վերցրեք։ Բաչի, ես կո շանսնա, հիպան ասա, սուս մնա։ Ինչ։ Հիչ, Բաչիք, պապայի արև հրամիրիր։ Ուզում էի ասել գուցե այսօր միասին թե խմենք։ Իսկ ինչու ոչ։